որ մի քանի փոփոխություններ են ձեռնասել։ Այն երիտասարդ աղջիկը պաշտպանության նախարարի օգնական նշանակվել է, թե ոչ։ Եվ եթե այո, ապա ինչպես պետք է նա օգնի պաշտպանության նախարարին։ Ոսում է, որ 21 տարեկան է երիտասարդ։ Ինչ նշանակություն ունի։ Նշանակված է, հաստատ մեկ պաշտպանության նախարարի օգնականը պետք է զինվորական լինի, ես ինքը զինվորական չեմ եւ պաշտպանության նախարարի տեղակալն եմ։ Եվ իմ առջև դրված խնդիրները ես կարծում եմ, որ կարողանում եմ լուծել։ Դրական համակարգը։ Դուք որովհետեւ զինված ուժերից եւ պաշտպանության նախարարությունից այդքան էլ տեղեկացված չեք։ Դե դուք լսեք ասեմ։ Ընդհանրապես զինված ուժերի ղեկավարումը իրականացում է գլխավոր շտաբի կողմից։ Իմ պաշտոնը քաղաքական պաշտոն է։ Եվ ես ձեզ տալիս եմ տեղեկատվություն այնքան, որքան կարող եմ եւ որքան անհրաժեշտ է։ Հետևաբար, պաշտպանության նախարարի օգնականի զինվորական գիտելիքներ չունենալը դա որևէ խնդիր չի կարող ստեղծել։ Գնեք, դուք հաստատ եք։ Ինչ ձևով։ Ոչ մասնագիտական։ Կյանքի փորձ ունի։ Ոչ, ձեզ մի բան ասեմ, այդպես չի կարելի այդպես արտահայտվել։ Դե ցույց, 21 տարեկան կյանքի փորձ պետք է ունենա համանցանքս։ Ոչ փորձ, ոչ կյանքի։ Դուք ի՞նչ գիտեք մասնագիտականումից, թե չու։ Դե կարծրատիպերը կոտրեք։ Կարծրատ, լավ, շնորհակալություն։ Սպეციფიկ ոլորտ է կառավարչական աշխատանքի իրականացում եւ յուրաքանչյուր օգնական իր ղեկավարին հիմա այստեղ ազգային ժողովում օրենսդրական նախաձեռնություններով են հանդես գալիս։ Պարտադիր բոլորը իրավաբաններ են։ Իրավաբաններ են բոլորը։ Ոչ, իրենց օգնականները մեծ փորձ ունեցող մարդիկ են։ Դուք ձեր հարցի պատասխանը գտնելու համար շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես դեր հարցի չեմ դուք։ Դե զիգուցե ուրիշ եմ հարցը։ Վերադարձում տեղակալ։ Դե լավ, ժողովուրդ ջան, տեսնում ձեզ։ Հունգարիայի միջնորդության վերադարձը կտեսեք, ներողություն։ Հունգարիայի դիվանագիտական հարաբերություններ չունեն։ Ինչպես ասվում, բասել կոնսեպտ երրել, օրինակ ինչպես է նրանց միջնորդության երրել կամ նրանց օգնության պատճառացության երրել, հնարավոր եղել վերադարձնել նրանց, ասեք։ Տեղեկատվությունը տրամադրված է եղել, ամբողջ համացանցում գրված է, թե ինչպես։ Մնացածը կարծում եմ։ Չէ, պաշտոնական բարձաբանում չի եղել։ Դե ես եմ պաշտոնատար անձը չեմ, որ պետք է պաշտոնական բարձաբանում ներկայացնեմ եւ մի տվեք հարցեր, որի պատասխանները ինքներդ ունեք։ Եթե Թուրքիան Ադրբեջանը խաղաղության դարաշրջանը սկսում, ձեզ համար անկալելի է, ինքն արդեն չպատասխանեցիք, անկալելի է, որ եթե խաղաղության դարաշրջանը սկսում Թուրքիան եւ Ադրբեջանը, ձեզ համար անկալելի է, որ գրակում են հայկական գյուղերի ուղղությամբ։ Մենք ապրում ենք մի տարածաշրջանում, որը կայուն չէ։ Եվ ինձ համար անկալելի է, որ կարող են լինել եւ կրակոցներ։ Բայց իրենք խոսում են, որ դրական ազդակներ են ուղարկում, դուք նշում եք եւ խաղաղության դարաշրջան են ուզում սկսել։ Իսկ դուք պատերազմող երկիր տեսել եք, որը որ խաղաղության մասին չի խոսում։ Բոլորն են խոսում են։ Այլ հարց է, ես չեմ ասում ձևական թե չձևական։ Բոլոր երկրներն խոսում են խաղաղությունից, սակայն ոչ բոլորն են իրական խաղաղություն տեսնում։ Իրենք խաղաղություն են ուզում, ինչու՞ չեն այդ ազդակներն ուղարկում։ Հայաստանի Հանրապետությունն ուզում է բացել խաղաղության դարաշրջան։ Ինչի ուղղությամբ քայլեր ձեռնարկում է շորակալությունը։ Ստեսում ձեզ։ Սոսախ ընտրահարից չեմ։